Այսօրվանից մեկնարկել օրանջի կողմից հայտարարված գտիր գնդակա խաղմրցույթը, որին մասնակցելու համար անհրաժեշտ է ներբեռնել օրանջ ֆուտբոլասերների գավաթի պաշտոնական ծրագրային հավելվածը, որը հասանելի է iOS, Android և BlackBerry պլատֆորմների համար։ Իմ ձեռքերում սովորական գնդակ չի։ Սա այն գնդակն է, որով խաղալու են իրական ֆուտբոլիստները, Իսպանիա, Իտալիա հավաքականի ֆուտբոլիստները ամսի 10-ին Գդանսկ քաղաքում Լեհաստանի կայանալիք Եվրո 2022-ի հանդիպմանը։ Այս գնդակը գտնողները իհարկե պիտի նախ նկարվեն այս գնդակի հետ, այնտեղ խանութում նրանց կսպասեն տարբեր ֆուտբոլային ֆաներին բնորոշ ատրիբուտներ, այնպես որ իրենք կարողանան ներկել իրենց դեմքը կամ հագնել կեղծամ կամ դնել ակնոցներ։ Հուշումները ճիշտ վերցանելու համար խաղի մասնակիցները պետք է կիրառեն Երևանի վերաբերյալ իրենց գիտելիքները։ Ես անձամբ անցած շաբաթ օրը անցել եմ ամբողջ ճանապարհով, շատ հետաքրքիր է, շատ դժվար է գտնել, այդքան հեշտ չի, շատ հումորային ուրեմն հանելուկներ կան, և իրականում կարծում եմ անգամ նրանք, ովքեր չեն գտնի գնդակը, իրենք ուղղակի իրենց դուր կգա այդ պրոցեսը։ Ֆուտբոլասերների կողմից ներկայացված լուսանկարների ջյուրին Հայաստանից կընտրի միայն մեկ հաղթողի, որին կանձնվի հունիսի 10-ին կայանալիք Իսպանիա-Իտալիա ֆուտբոլային հանդիպմանը մասնակցելու ուղեգիր, որը ներառում է 2 տոմս, ինչպես նաև ուղևորության, կացության և սննդի ծախսերը։ Բրույր Մկրչյան, Վահե Սաֆարյան, Լրաբեր։